Հարգելի գործընկերներ, շնորհակալություն ես քննարկման համար։ Ըստ էության, հարցադրումների մեծ մասը, առաջարկների մեծ մասը, դիտողությունների մեծ մասը այնպիսին էին, որ չեմ կարող ասել, որ դրանք առնվազն չեն քննարկել, չեմ կարող ասել, որ առնվազն կրկնակի ջանքեր չպետք է գործադրենք, որպեսզի մեր դիրքորոշումը ավելի պարզ դառնա և ավելի հիմնավոր դառնա։ Երբեմն ճիշտ ասած տպավորություն էի ստանում, որ օրենքի նախագիծը չէր նայվել, չէր ընթերցվել կամ թուրընկալումներ կային, որովհետև առաջարկում էին այստեղ լուծումներ, որոնք արդեն նախագծում կային, և ասում էին բաներ, որոնք այնքան էլ չէին համապատասխանում օրենքի նախագծում գրվածին։ Հիմա հերթով մի խումբ հարցեր առաջ քաշեցի, որոնց կցանկանայի անդրադառնալ։ Ինքնավարության հետ կապված։ Մի քիչ քաղաքականություն գնամ ու այնտեղից գամ։ Երբեմն իշխանության ընդդիմախոսների կողմից հնչում է մի միտք, որ սա սուպեր վարչապետական համակարգ է, որ գոյություն ունի, և եկեք դա վերացնենք։ Բայց միաժամանակ NPC թեզեր են առաջ քաշվում, որ ենթագիտակցորեն այդ մարդիկ ցանկանում են, որ մենք ունենանք սուպեր վարչապետական համակարգ։ Հիմա նույնը այս օրենքի քննարկման ժամանակ է։ Նույն մարդիկ ասում են, որ այն քվոտաները, որոնք սահմանել եք, լուրջ ազդեցություն է ունենում բուհերի ինքնավարության և ակադեմիական ազատությունների վրա, նույն խոսքում ասում են, «Էս կարգավոր եք, էս կարգավոր եք, էս կարգավոր եք»։ Հարգելի գործընկերներ, եկեք կողմնորոշվենք, ինչ ենք ուզում։ Ուզում ենք մի օրենք, որ բուհերում բոլոր գործընթացների յուրաքանչյուր քայլ նկարագրելու է, թե իրոք ուզում ենք ինքնավարություն։ Պետության կողմից հիմնադրված բուհերում ասում են, կեսը չպետք է լինի կառավարման խորհրդների պետության կողմից նշանակված։ Նախ կառուցվածքը միատ վերցրեք, նայեք, թե ինչպիսի կառուցվածք ունի պետության կողմից նշանակվող թեկնածուների ցանկը ինչպիսին կարող է լինել։ Հարգարժան գործընկերներից մեկը ասում է, խորհրդում նշված է ընդամենը մեկ գործատու։ Բայց, չգիտեմ, միտումնավոր, թե ոչ միտումնավոր, չի նայում, որ պետության քվոտայի 6-ի մեջ գրված է գործարարներից։ Ինչի դա չի ասվում, խեղաթուրելու, թե չեն նայել օրենք, չգիտեմ։ Կար մարդկանց խումբ, որ այս օրենքը 2 տարի առաջ քննարկում է, ասում է, քեզ չի խանգարում, որ Սերժ Սարգսյանը կամ որևէ նախարար, կամ որևէ պաշտոնյա խորթի մեջ է։ Ասում են, չէ, լավ է, մեր պետության ղեկավարն է, գալիս է Միխելոկ բանկասի, մի օգուտ կտա բուհին, հիմա պետությունը վերցրել է, լրիվ փոխել է կառուցվածքը այդ նշանակումների, էլի դժգոհություններ են հնչում, էլի այստեղ պետքա կողմնորոշվեն, ասում է, մեկը տասնա լավ է, մեկը տասնա վատ է կարգին հաղորդման մեջ, հիմա պետք է այստեղ կողմնորոշվել, էլի մենք իրականում ինչ ենք ուզում այս օրենքից, ինչ կարգավոր մենք ուզում, որ ձեր յուրաքանչյուր քայլը նկարագրվի, թե դուք ունենաք իրական ինքնավարություն և ազատություններ։ Հիմա գանք հայրենի, ուզում եմ անպայման մի քիչ ավելի մանրամասն կանգ առնել, որովհետև ես կարծում էի, որ այս հարցը փակվել է, բայց էլի այս հարցը բարձրացվում է ու ստիպված եմ կրկին անգամ անդրադառնալ դրան։ Ինչ ենք մենք ասում։ Ասում ենք, որ հայրենի և հայոց պատմության դասավանդումը օրենքի մեջից պարտադիրություն այդ առարկաների պետք է հանվի և այդ հնարավորությունը տալ բուհերին։
Ես հարգարժան գործընկերների հետ, երբ որ եկել էին նախարարություն, ես հարց քննարկել եմ, ես եւ ասել եմ, որ իրականում այստեղ պրոբլեմը այն է, որ դուք չեք կարողանալու գնալ եւ ձեր գիտխորտներում ապացուցեք, որ այս առարկաների դասավանդումը կարեւոր է, չեք կարողանալու, որովհետեւ շատ լավ գիտեք, որ տասնամյակներ շարունակ ձեր գործընկերները ցանկացել են, որ այդ պարտադիրությունը դուրս գա եւ իրավացի են եղել այդտեղ, որովհետեւ այդ գիտելիքը, որ մեր ուսանողը անցնում է բուհում, պետք է լինի դպրոցում։ Հիմա գամ այս հարցին, ասում են սկզբից դպրոցում հարցերը լուծենք, նոր բուհում, ու չեն ասում, որ անցում այն դրույթի մեջ դրված է 3 տարվա, ուրեմն ժամանակաշրջանը, 2022-ից նոր այս դրույթը ուժի մեջ է մտնելու, ոչ մեկ չի ասում, որովհետև այտենց ելույթին դա կխանգարի, հարգարժան տիկին Նայր Ռազորյան այստեղ չի, այո, իրա ելույթին կխանգարեր, որովհետև իր ելույթում թեզ այնպես էր կարծել, որ վերջ, հիմա օրենքը ընդունվում է եւ ամեն ինչ կորած է, ասեց տիկին Զորաբյանը, որ նախարարը կարծր դիրքորոշում ունի այս հարցի հետ կապված, հայերենի պարտադիրության հետ կապված, հարգել տիկին Զորաբյան, նման կարծր դիրքորոշում ունեն բուհերի պրոֆեսորա դասախոսական կազմի մեծամասնությունը, գնացեք այնտեղ համոզեք, մենք այս ուրեմն դրույթը եւ այս հարցի կարգավորումը թողում ենք գիտխորտներին, որոշեք, գուցե 8 սեմեստր դասավանդվեն այս առարկաները, որևէ մեկը դրան չի առարկելու, հիմնավորեք, դուք որոշեք եւ դասավանդեք այդ առարկաները, եւ այսպես է լինելու բոլոր այդ պարտադիր առարկաների դեպքում։ Պարոն Վարդևան Գրիգորյանը հավատարմագրման հետ կապված թվեր ասեց, մեկ տարվա ուրեմն սահմանափակում այստեղ դրված չի, գործող ծրագրերի համար դրված է 2023 թիվը, այսինքն 20 թիվ, 21 թիվ, 22 և 23 թիվ, 4 տարի կամ 4 տարուց մի քիչ պակաս, այդ մեկ տարին նոր ծրագրերի համար է, այն դեպքում, երբ որ իրենց այդ ցիկլը, փուլը անցել են 4 տարիների, այսինքն 4 տարի անցնում են այդ փուլը, մեկ տարվա ընթացքում պետք է ուրեմն դիմեն ծրագրային հավատարմագրման։ Խոսում ենք հայերենի որակի մասին, բուհում դասավանդվող հայերենի որակի մասին, հիշում ենք Ջահուկյանին, Աբեղյանին, Ջրբաշյանին, ասում ենք, որ մարդիկ հերթ էին կանգնում, որ նրանց տեսնեն, նրանց հետ շփվեն, եւ մեր հարգարժան գործընկերները, այդ թվում դուք պարոն Ափնյան, երբեք հարց չեք բարձացրել, թե բանասիրական ֆակուլտետը ինչ է դեգրադացման աստիճանի հասել, ինչու չեք բարձացնում հարցը, որ այդ ֆակուլտետը շարունակաբար կործանող դեկանը նորից ընտրվում է դեկան, ինչու չեք բարձացնում այդ հարցը, ինչու են այդ ֆակուլտետ զորով, ութերով ընդունվում, ինչու չենք բարձրացնում այս հարցը, եւ առիթը օգտագործում ենք միայն ԱԺ-ի այս լսումների ժամանակ, երբ որ հարթակ է ստեղծում խոսել դրա մասին պետք է խոսել ամեն օր, ամեն վարկյան, ու հեղափոխություն իրականացնել բուհերում, մենք հնարավորությունը ստեղծել ենք, դասախոսները, ուսանողները իրենք պետք է հեղափոխություն իրականացնեն բուհերում, որովհետև եթե որևէ ֆակուլտետում այդ ֆակուլտետի դասախոսների մեծամասնությունը գնում է եւ ընտրում է այն մարդունով կործանել այդ ֆակուլտետը, մենք չենք կարող ամեն ֆակուլտետին մի ոստիկան դնենք, չենք կարող դա անել, Ժորժ ջան, հարգելի ուսանողներ, մենք ձեր տեղը ուսանողական խորհուրդ չենք ընտրելու,
չեն կընտրելու, ես անցած անգամ էլ ասեցի, դուք նախաձեռնեք գործընթացներ, գնացեք համոզեք ձեր գործընկերներին, ուսանողներին, գնացեք համոզեք, եւ կան բուհերի օրինակներ, որտեղ համոզել են եւ փոփոխություն արել են։ Որովհետեւ դա մեր գործառույթ չի։ Հիմա եթե մենք միջամտենք, ասելու եք ինքնավարություն եւ ազատություն ակադեմիական։ Եկել եք, ուզում եք ձեր ցանկացած ուսանողական խորթ ընտրել։ Դուք փորձեք, դա տաժանագիր աշխատանք է, ես գիտեմ, ես ձեզ ձեր անունը կները Գևորգ։ Գևորգ, ես ձեզ անցած անգամ, երբ որ Շիրակի պետական համալսարանում խոսում ենք, հեղափոխության օրինակը բերեցի, որ տարիներով դա աշխատանք է, գնալ համոզել, թուքում ուր ուտել, թող ձեզ ասեմ, որ դա հնարավոր չի, գծիդ հավատում ես, տարիներ հետո ունենալու ես արդյունք։ Որովհետև եթե մենք հիմա կարգ փոխենք, որևէ կարգ, կամ այնպես գրենք, ոնց որ ուզում եք, ես ձեզ հավատացնում եմ, որ եթե ոչ բուհերի մեծ մասում, ապա ինչ որ բուհերում, էլի անցած իշխանության այդ քիչ թե շատ կազմակերպված խմբակները, էլի ընտրվելու են այդտեղ, դա դուք պետք է անեք, որովհետև իրանք ինչ որ կազմակերպվածություն ունեն, դուք մենք էլ չունենք վարչական ռեսուրս, Գևորգ ջան, մենք էլ չունենք վարչական ռեսուրս, եւ փոքր խումբը, գաղափարը եւ հետեւողականությունը բերում է արդյունքի, այլ կերպ հնարավոր չի։ Սա բարդ համակարգ է, բարդ համակարգ է, ասում են հեղափոխություն չի սիրում ես համակարգը, հետո ասում են սպասելու ժամանակ չունենք, հետո ասում են հապաղում կա,